Եթերում է դոկտոր Հելիոսը հաղորդում, որտեղ կգտնեք առողջ լինելու բոլոր հարցերի պատասխանները։ Այսօր Ռադիո Հելիոսը խորհրդատվության է դիմել մեր բժիշկ էնդոկրինոլոգ Հերմինե Իսպիրյանին, իսկ գանգատն է ճարպակալումը։ Դեռևս հին ժամանակներից ավելցուկային քաշի գիրության նկատմամբ վերաբերմունքը եղել է շատ տարբեր։ Ոմանք կարծել են, որ դա շատակերության, որգրամոլության հետևանք է, ոմանք էլ համարել են ճակերտների մեջ իհարկե առողջության դրսևորում։ Ողջույն դոկտոր, խնդրում ենք օգնել մեզ հասկանալու դարի ամենատարածված, ամենափնտրվող ու ամենախնդրային հիվանդություններից մեկի ճարպակալման մասին տեղեկատվություն։ Ինչով է վտանգավոր գիրությունը, չէ՞ որ այն միայն արտաքինի խնդրեմ չէ, այլ քրոնիկական հիվանդություն է։ Ողջույն, այո, հարցը շատ արդիական է։ Մի փոքր խոսենք ինչ է ճարպակալումը եւ ինչն է հիմքում ընկած։ Ճարպակալումը, լատիներեն adipositas ճարպակալում, գիրություն, գերսնուցում, դա մարդու օրգանիզմում ճարպի ավելցուկային կուտակումն է, երբ ճարպի սինթեզման եւ կուտակման process-ները գերակշռում են քայքայման process-ներին, որը բերում է մարմնի զանգվածի ավելացմանը եւ վտանգավոր է առաջացած բարդություններով, ինչու՞ չէ նաեւ էսթետիկ առումով, որի պատճառով երիտասարդ աղջիկների մոտ հաճախ առաջանում են բարդություններ, դեպրեսիաներ, սկսում են զանազան դիետաների դիմել եւ առաջանում է նյարդային անորեքսիա կոչվող ծանր հիվանդությունը, որի բուժումը հնարավոր է մի շարք մասնագետների թիմային աշխատանքի շնորհիվ միայն։ Փաստորեն ստացվում է, որ ճարպակալումը իսկապես հիվանդություն է։ Այո, դա հիվանդություն է, որը պիտի բուժեն բարդություններից խուսափելու համար։ Դոկտոր Հերմինե, ըստ վիճակագրության ապացուցված է, որ ճարպակալված հիվանդների կյանքի տևողությունը ցածր է միջինից։ Կարող է արդյոք ճարպակալումը մահվան պատճառ լինել։ Ճարպակալման բարդություններն են դիսլիպիդեմիան, այսինքն ճարպային փոխանակության խանգարումը, շաքարային դիաբետը, զարկերակային հիպերտենզիան, քնի ֆունկցիայի խանգարումը, վերարտադրողական ֆունկցիայի խանգարումը, սրտի իշեմիկ հիվանդությունը, նաև քաղցկեղը։ Սարսափելի է լսել, իսկ որոնք են ճարպակալման պատճառները, դոկտոր։ Պատճառները բազմաթիվ են, հիմնական պատճառներն են ալիմենտար, այսինքն երբ սննդի միջոցով ստացած էներգիան ավելի շատ է, քան ծախսածը։ Հաճախ սա կարող է լինել ոչ թե որգրամոլության պատճառով, այլ ոչ գրագետ սնվելու հետևանք։ Ստրեսի նկատմամբ հիպերֆագիկ ռեակցիա, այսինքն երբ մարդիկ ունենում են նյարդային ստրեսային վիճակ, սկսում են շատ ուտել, շատակերություն։ Շատերի մոտ եմ այդ խնդիրը նկատել, ճիշտ է։ Այո, կոմպուլսիվ հիպերֆագիա, այսինքն կառավարելի կամքից անկախ սկսում են ուտել, նախադաշտանային հիպերֆագիա, երբ դաշտանային ցիկլը սկսվելուց մի քանի օր առաջ սկսում են շատ ուտել, եւ ածխաջրատային քաղց հագենում են միայն քաղցր սնունդ ընդունելուց հետո։ Հաջորդ պատճառը էնդոկրին, դա կախված է լեպտին հորմոնի բացարձակ կամ հարաբերական անբավարարության հետ, որի ժամանակ ունենում ենք քաղցի զգացողություն, ախորժակի ավելացում։ Հիպոթիրոզի ժամանակ է լինում, դա վահանաձև գեղձի թեր ֆունկցիան է, որի ժամանակ թիրոիդ հորմոնների անբավարար քանակի հետևանքով ընկճվում է ճարպի քայքայումը, այսինքն լիպոլիզը, եւ հյուսվածքներում ընկճվում է նյութափոխանակությունը, քչանում է էներգետիկ ծախսը։ Մակերի կամային, երբ գլյուկոկորտիկոիդների գերազդեցության հետևանքով է լինում, ինսուլինային ռեզիստենտականություն, այս դեպքում բարձրանում է HOMA-R-ը, ինսուլինային ռեզիստենտականությունը, որը կարող է պատճառ լինել ճարպակալման, ցերեբրալ, այսինքն կենտրոնական ծագման։ Փաստորեն հիվանդի քաշից կախված ճարպակալումը դասակարգում են 4 աստիճանի։ Կարող ենք թվարկել դրանք հերթականությամբ։ Ճարպակալման աստիճանը հաշվում ենք ըստ մարմնի զանգվածի ինդեքսի։ Դա հաշվում ենք, ինչպես ենք հաշվում դա, դոկտոր։ Ուրեմն մարմնի քաշը կիլոգրամներով արտահայտված բաժանում ենք մարմնի հասակին արտահայտված մետրերով։ Ասենք օրինակ, եթե ձեր քաշը 60 կիլոգրամ է, իսկ հասակը 165 սանտիմետր, ապա 60-ը բաժանում ենք 1.65-ի քառակուսու վրա։ Եվ արդեն ըստ մարմնի ինդեքսի որոշում ենք նորմալ է քաշը, կա արդյոք ավելորդ քաշ, կա ճարպակալում, թե հակառակը, առկա է քաշի դեֆիցիտ, որը պակաս ուշադրության արժանի չէ։ Իսկ ինչպես կարելի է կանխարգելել ճարպակալումը կամ հասկանալ արդյոք կա նախատրամադրվածություն, ինչպես կանխարգելել։ Իհարկե կա ընտանեկան նախատրամադրվածություն եւ հետազոտությունները ցույց են տվել, եւ երբ ճարպակալում կա ծնողներից մեկի կամ երկուսի մոտ, նույնիսկ մինչեւ 80-ից 90% հավանականություն կա, որ կարող է լինել երեխաների մոտ ճարպակալում։ Սակայն սա կարելի է կարգավորել առողջ ապրելակերպի միջոցով,
այսինքն ճիշտ սննդակարգ եւ ֆիզիկական ակտիվություն։ Դոկտոր, անդրադառնանք նաև ինքնաբուժությանը, հա, վերջապես խնդրում եմ, որպես մասնագետ, ասացեք, որ տարատեսակ խոտաբույսերը, նիհարացնող թեյերն ու հաբերը կարող են շատ վտանգավոր լինել։ Ուրեմն տեսեք, տարատեսակ թեյերը եւ անհայտ բաղադրությամբ կապսուլաները ունեն միզամուղ եւ լուծողական էֆեկտ, որի ժամանակ լինում է օրգանիզմի համար շատ կարեւոր միկրոէլեմենտների կորուստ։ Դրանց Իսկ դեղորայքային այո, բուժում անել թե ոչ կախված է ճարպակալման աստիճանից, բարդություններից կամ ուղեկցող հիվանդություններից եւ իհարկե կախված է պատճառից։ Եվ դեռ հայտնի չէ այդ կապսուլաների մեջ էլ ինչ կա։ բաղադրություն է։ Լավ, իսկ բուժումը կա ճարպակալման դեմ պայքար, ինչպես կարելի է բուժել ճարպակալումը։ Ուրեմն, երբ արդեն ախտորոշում ենք ճարպակալում, բուժումը ունի հիմնական սխեմա։ Դա դիետան է, ֆիզիկական ակտիվությունը եւ անհրաժեշտության դեպքում դեղորայքային բուժում եւ վիրահատական բուժում։ Դեղորայքային բուժումը իր մեջ ներառում է էներգիայի ծախսն ավելացնող դեղորայք, սննդի ներծծումը նվազեցնող եւ սննդի ընդունումը սահմանափակող, այսինքն կենտրոնական ծագման, որոնք արվում են ախորժակի կենտրոնի վրա։ Իսկ վիրահատականը դա լիպոսակցիաներն են, բարիատրիկ վիրահատությունը, որը կատարվում է ստամոքսի ծավալը փոքրացնելու համար։ Լավ, փաստորեն բուժման տարբերակները հասկացանք, կուզենային խոսեք նաև հստակ լաբորատոր հետազոտությունների, արդյոք նշանակվում են ճարպակալման բուժման համար լաբորատոր հետազոտություններ։ Բնականաբար, նախնական որոշվում է լիպիդային պրոֆիլը, ինսուլինային ռեզիստենտականությունը, HOMA-ը, թիրիոտրոպ հորմոնը, անհրաժեշտության դեպքում նաև մի շարք այլ հորմոններ, վիտամին D-ն եւ այլն, դա արդեն որոշում է բժիշկը։ Շատ բարի։ Իսկ ինչ է առաջարկում Helios կլինիկը, նկատի ունեմ լաբորատոր, կլինիկական, ինչու ոչ նաև ֆիզիոթերապևտիկ եւ էսթետիկ ծառայությունների շարքից։ Հետազոտությունների ցանկը, սննդակարգը, բուժումը յուրաքանչյուր բուժարոյի համար ընտրվում է անհատական։ Կենտրոնը տրամադրում է նաև ֆիզիոթերապևտիկ անվճար խորհրդատվություն, ում հետ զրուցելուց հետո բուժարոյի համար հատուկ անհատական միջամտությունների փաթեթ է կազմվում։ Մարմնի մոդելավորման, ճարպալույս ներարկումների, բարձրակարգ ստարվակ եւ հայթոպապարատային մոդելավորման, ինչպես նաև սպա միջամտությունների, պարուրումներ, մանուալ դետոքս, ծրագրեր, մերսումներ եւ այլն։ Հավատացնում եմ, արդյունքը երկար չի սպասեցին։ Այսինքն այցելելով Helios կլինիկ նման խնդրով մենք տրամադրում ենք ճշգրիտ ախտորոշում եւ բուժում։ Իսկ որպես վերջաբան, ինչ խորհրդով կցանկանայի կիսվել մեր այցելուների եւ ունկնդիրների հետ։ Սնվել հաճախակի, փոքր չափաբաժիններով, բազմազան, հնարավորինս չօգտվել արագ պատրաստվող սննդից, ֆաստ ֆուդերից, շատ քայլել, ինքնաբուժությամբ չզբաղվել, չխմել անհայտ ծագման եւ ապացուցողական բազա չունեցող նիհարեցնող դեղորայք, չանել արագ նիհարեցնող եւ սննդի խիստ սահմանափակման դիետաներ, եւ երբ նկատում են քաշի աճող ավելացում նույնիսկ առողջ սննդակարգի պայմաններում եւ բարձր է մարմնի զանգվածի ինդեքսը, ապա պարտադիր դիմեն բժշկի։ Շնորհակալ ենք դոկտոր Հերմինե։ Հասկացանք, որ ճարպակալումը հիվանդություն է, որի բուժման համար անհրաժեշտ է բժշկի խորհրդատվություն, լաբորատոր ճշգրիտ ախտորոշում եւ իհարկե բուժում թիմային աշխատանքով, էնդոկրինոլոգի, ֆիզիոթերապևտի, սպա մասնագետի եւ սննդաբանի ներառմամբ։ Բոլորիս առողջություն ենք մաղթում եւ հիշեցնում, որ ձեզ հուզող հարցերը կարող եք գրել մեզ կամ զանգահարել 060 62 44 44 եւ գրանցվել հարգանքներով ձեր ռադիո դոկտոր Helios։